Փաստաբաններն ուսումնասիրել են քրեական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը ու 11 փաստաբաններով կազմել 18 կետից բաղկացած առաջարկություններ ու դիտողություններ։ Նկատառումներից մեկը դատարանին պատիժ նշանակելու հայեցողության սահմանափակումն է։ Զինվորական հանցագործություններին վերաբերող փոփոխություններում փաստաբանները նույնպես տեսնում են խնդիրներ։ Եթե հանձը սխալվել է, օրինակ, չգիտեմ, ինքնաթիռը վարելիս եւ ինքնաթիռում գտնվող մեկ այլ զինվոր, օրինակ, գլխով կպել է պատուհանին, թեթև վնաս է ստացել առողջության, արդյոք դա այն վտանգավորության արարքն է, որի համար պետք է երկուսից ավել տարի ժամկետով ազատազրկման ենթարկվի այդ խախտումը թույլ տվող, թեթև վնաս առողջության, դա օրինակի համար 6-7 օր մնացող կապտուկն է երեսի վրա, ասենք 6-7 օր հետո այդ կապտուկը կանցնի, բայց այն զինծառայողը, որը կանոնների չշեղվել է, 2 տարուց ավել պետք է ազատազրկում կրի։ Փաստաբանները լուրջ խնդիր են տեսնում նաև սուտ մատնության դեպքում պատասխանատվությանը ենթարկվելու ոչ միայն սուտ մատնություն անողը, այլ նաև ԶԼՄ-ն, որտեղ հրապարակվել է նրա տեղեկություններով նյութ։ Տեղեկատվության ճշմարտացիությունը ստուգելու գործիք չունենա, մեխանիզմ չունենա եւ տպագրի այդ նյութը, բայց պարզվի, որ այդ հանցագործության մասին տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում։ Այստեղ մենք բախվելու ենք այն իրավիճակի, երբ որ լրատվամիջոց, օրինակ, դեմս լրագրողի կամ խմբագրի չի ցանկանալու հրապարակել իր աղբյուրը տեղեկատվության, եւ այդ քրական պատասխանատվության ենթարկվելու դամոկլյան սուրը կարող է կախվել հենց լրատվամիջոցի գլխին։ Հասցեատերը պարզ լինի, հստակ ով է հրապարակող, հրապարակողը սուբյեկտը լրատվամիջոցն է, թե այն անձը, որը այդ տեղեկությունը հայտնել է, եւ կարգավորումները լինեն այնպիսին, որ լրատվամիջոցները անհարկի հետապնդման չենթարկվեն։ Փաստաբանները վստահ են, որ այս դեպքում կսահմանափակվի մամուլի ազատությունը, առաջարկում են խմբագրել հոդվածը, վերաշարադրել ու փոխել ձևակերպումները։ Մանուիրիցյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։